Եկեք միասին սովորենք հայերեն այբուբենը։ Դե ինչ, գնացինք։ Ա. Արև։ Ա. Արյուծ։ Բ. Բադ։ Բ. Բու։ Գ. Գորտ։ Գ. Գայլ։ Դ. Դերոշ։ Դ. Դերծ։ Ե. Եղնիկ։ Ե. Երևնի։ Զ. Զատիկ։ Զ. Զեբր։ Է. Էշ։ Է. Էլեկտրական լույս։ Ը. Ընձուղտ։ Ը. Ընկույս։ Թ. Թիթեր։ Թ. Թուզ։ Ժ. Ժամացույց։ Ի. Ինքնաթիռ։ Լ. Լուսին։ Լ. Լոլիկ։ Խ. Խոզ։ Խ. Խաղող։ Ծ. Ծիածան։ Ծ. Ծար։ Կ. Կատու։ Կ. Կաղամբ։ Հ. Հավ։ Հ. Հաց։ Ձ. Ձմերուկ։ Ձ. Ձնծաղիկ։ Ղ. Ղեկ։ Ջ. Ճանճ։ Ջ. Ճակնդեղ։ Մ. Մուկ։ Մ. Մեղու։ Ե. Յասաման։ Ն. Նապաստակ։ Ն. Նուր։ Շ. Շուն։ Շ. Շուշան։ Վո. Որդ։ Վո. Ոզնի։ Չ. Չամիչ։ Չ. Չղջիկ։ Պ. Պանդա։ Պ. Պղպեղ։ Ջ. Ջութակ։ Ջ. Ջայլամ։ Ռ. Ռնգեղջյուր։ Ս. Սունկ։ Ս. Սիրամարգ։ Վ. Վագր։ Վ. Վարդ։ Տ. Տուն։ Տ. Տանձ։ Ր. Րոպե։ Ց. Ցանկապատ։ Ց. Ցորեն։ Ու. Ուղտ։ Ու. Ուռենի։ Փ. Փայտպորիկ։ Ք. Քանոն։ Ք. Քամի։ Եվ. Անձրև։ Տերև։ Օ. Օրորոց։ Օ. Օծ։ Ֆ. Ֆուտբոլ։ Եկեք ևս մի անգամ կրկնենք արդեն մենակ ուղղակի տառերը։ Ա. Բ. Գ. Դ. Ե. Զ. Է. Ը. Թ. Ժ. Ի. Լ. Խ. Ծ. Կ. Հ. Ձ. Ղ. Ջ. Մ. Յ. Ն. Շ. Վո. Չ. Պ. Ջ. Ռ. Ս. Վ. Տ. Ր. Ց. Ու. Փ. Ք. Եվ. Օ. Ֆ.